ավելի լուրջ քան երբևէ բարև ձեզ։ Ուզում եմ անդրադառնամ Մաշտոցի բուրակում կատարվող այլանդակություններին։ Իշխանությունը արդարանում է, որ ամեն ինչ օրենքով է արվում, որ սեփականատերը կադաստրով ամեն ինչով օրենքով արել է այդ օղը եւ կկառուցապատի ինչ որ ուզի։ Կարծես թե առաջ չեր աշխատում այդ ամեն ինչ, իսկ հիմա աշխատում է, դե լավ է, լավ է։ Ի վերջո Թուրքիայի մեզ կոտորեցին օրենքով, Թուրքիայի օրենքներով, եւ ինչին նման կներ, եթե Նյուրնբերգյան պրոցեսը կատարեին, այսպես ասած, ֆաշիստական Գերմանիայի օրենքներով։ Մի խոսքով դեր մեջ կրթված մարդիկ կան, դուք հոշմայստը չեք, կրթված եւ քաշելակ ես ինչի մասն եմ խոսում։ Ուղղակի նմանվում է այն ամուսնուն, որ մտնում է տուն եւ տեսնում է, որ գինը սիրեկանի հետ պարկած է տեղաշորում։ Երկե վրթովում են, ուզում եք սպանել նա, հետո ասում եք մի րոպե։ Այստեղ փոխադարձ համաձայնություն կա, ուրեմն ամեն ինչ արվում է Հայաստանի Հանրապետության օրենքներով։ Մտեք, պարոն, մտեք ավելի խորը, դա ձեր իրավունքն է, մտեք, մտեք, ուզում ա չեք ինձ, դե վերջ, առաջ կտայի լուղ կճարտեի, բայց հիմա չէ, արխայի մտեք, անգամ կարող եք անել այն, ինչ որ ես երբեք ձեզ թույլ չեմ տվել, արեք, ամեն ինչ արեք այս օրենքով։ Ես ձեզ ցանկանում եմ բարձր տրամադրություն եւ առողջություն։ Աստված ձեզ հետ։